Այսօր կյանքովը սպարտականը մի շնորհակալ, որ ինձ օգնեցիր այս հարցում։ Սեվակ, ասել եմ ու էլ եմ ասում, ախպեր։ Այս անգամ ինչ անում ես արա, թարգի սեվակ։ Շատ վտանգավոր խաղի մեջ ես մտել, այս քո թեման չի բռդ։ Ապեր ինչը թարգեմ։ Ես այս կես միլիոնը, մի միլիոն եմ սարկում։ Դու ներկրաժանվեիր։ Սեվակ, էլ եմ ասում, ախպեր, ինչ անում ես արա, թարգի։ Լսի ասածներս ինձ։ Հարցալտան, ես կմտածեմ քո ասածների մասին։ Հիմա հելնեմ, դիլերս ինձ ասպասում։ Գնա բրատ ջան, ուշադիր եղի, ոչ մեկի մի վստահի։ Հարցալտան, հարցալտան։